Պարոն նախարար, խաղապահողների բրիգադի անձնակազմը ձեր այցի կապակցությամբ շարված է, բրիգադիր համանտար գնդապետ Մանգասարյան։ Խաղապահ բրիգադի մարտիկներին ողջույն։ Ողջույն, պարոն նախարար։ Շնորհավորում եմ ատեստացիայի առաջին փուլը հաջողությամբ ավարտելու կապակցությամբ։ Զիքոյ արքայություն եւ զորություն եւ փառ Քավիթյանս ամեն։ Բարի ծառայություն ամենքիս։ Շարքային Մկրտչյան Վիլեն։ Շարքային Վարդան Վլադիմիր։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Ծառայում եմ Հայաստանի Հանրապետությանը։ Երեկվա ժամկետայինները այսօր հաղթահարելով իրենց առաջ դրած առաջին նշաձողը համալրում են Հայաստանի Հանրապետության զինված ուժերի խաղապահ բրիգադի շարքերը և պատիվ են ունենալու մեզ ներկայացնել արտերկրում։ Ես ուզում եմ դուք ճիշտ գնահատեք այս պատվավոր բերը, որ դրվում է ձեր ուսերին։ Խաղապահ բրիգադի մարտիկ լինելը ձեզ համար պետք է լինի առաջին հերթին պատիվ, քանզի ծառայելով Հայաստանի Հանրապետությանը արտերկրում դուք ցույց եք տալիս մեր երկրի դեմքը։